Ալիք մեդիայի հարթակում Ալիքի վրա հաղորդումն է, ես Տիգրան Գրիգորյանն եմ, այսօր իմ հյուրը Մարիա Լազարեւան է, Հայաստանի հունական համայնքների միության նախագահ, մշակութաբան, հունարենի դասախոս եւ այսպես ձեր գործունեության ոլորտները բազմաթիվ են եւ ընդգրկում են Հայաստանում ապրող հույների սոցիալական, հասարակական գործունեության, մշակութային գործունեության ոլորտը։ Շատ ուրախ եմ ձեզ հյուրն կարել այստեղ, այսօր թեմաները կլինեն բազմազան եւ իհարկե առանցքում կլինի հայ հունական բազմադարյա համագործակցությունը, նաեւ համայնքի կյանքը եւ իհարկե ձեր գործունեությունը։ Կուզենայի մի քանի բառով ներկայացնեիք համայնքի գործունեությունը եւ առասակ ինչով եք զբաղվում։ Նախ ողջույն, ուրախ եմ ձեր տաղավարում գտնվելու եւ ուրախ եմ, որ վերջապես Հայաստանում նման հաղորդում կա եւ ես էլ այդ հաղորդման հյուրն եմ։ Հայաստանի հունական համայնքը Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունից մեկի, որը թվով շատ չի, մինչեւ 1000 հույն միավորում է այդ հույներին, հունական համայնքը։ Հայաստանում հույները երկար պատմություն ունեն։ Ինչ հիշում են հայերը, ինչ իրենց հիշում են, հույներն իրենց կողքին են, վաղուցվա հարևաններ են, այնպիսի հարևաններ են, որ դեռ աշխարհում շատ երկրներ նույնիսկ չկային մեր միջև, որ մենք հարևաններ էինք, բայց որպես այդպեսին համայնք, այսօրվա համայնքը, որ կա, ձևավորվել է 1700-ականների կեսերից, երբ պատմական Պոնտոսից Հայաստան են տեղափոխվում հույն պղնձագործ, հանքագործ վարպետներ, որոնք հայտնի են իրենց վարպետությամբ, եւ քանի որ շատ պրոֆեսիոնալ էին, այստեղ իրենց արտոնություններ են տալիս, տեղի իշխանությունները, ինչ հնարավորություն է տալիս, իրենք բնակավայրեր ստեղծեն, եկեղեցիներ, դպրոցներ հիմնեն, ընտանիքներ բերեն Պոնտոս, իրենց ընտանիքները այստեղ բերեն Պոնտոսից եւ այլն, այսպես հաստատվում են այստեղ։ Եվ նույնիսկ հայ պատմիշնակ Լեոն հիշատակում է, որ այ հանքագործությունը դա հույների գործն է, այդ գործը իրենք շատ լավ էին անում։ Ես քանի որ Հայաստանի հյուսիսում կային պղնձահանքեր, այո, ոչ միայն հյուսիսում, գիտես, որ այսպես նայում ես Հայաստանը հույների տեղաբաշխվածությունը, հանքավանում են հույներ, Զանգեզուրում կան հույներ, ցավոք հիմա այդպես ես համակարգված համայնք չունենք Զանգեզուրում, այդ կողմերում հարավում, Արցախում, այնտեղ որտեղ կային եւ իհարկե գերակշռող մասը Հայաստանի հյուսիսն էր, այնտեղ որտեղ կային հանքեր, այնտեղ ապրել են հույներ։ Իրենց հետ բերել են իրենց մշակույթը, իրենց լեզուն, որը նոր հունարենը չէր, պոնտիական բարբառն էր, մեր նախնիների լեզուն պոնտիական բարբառն է։ Ցավոք հիմա բարբառը շատ չի պահպանվում, միայն մեծահասակներն են պահպանում, մեր սերունդն արդեն գեթե չի խոսում, գեթե չի հասկանում, նոր հունարենը առանձին ուսումնասիրում, որովհետև ի վերջո օտար լեզու է, մի տեղնև պետք կգա։ Այդպես, ինչպես նշեցի, համայնքը շատ մեծ չէ, 900-ից 1000, ընդ որում երկու կողմից հույներ շատ քիչ են, մեծամասամբ խառնամուսնական ընտանիքներից են, մայրը հայրը հույն կամ հակառակը, եւ դա է պատճառը, որ շատ հարցերում մենք թերացել ենք պահպանել մեր մշակույթը, մեր ազգային սովորությունները, եւ մյուս հարցը, խնդիրն էլ, պատճառն էլ այն է, որ չենք պահպանում, որտեղ շատ նման է հայկականին։ Բնականաբար, եւ պատմական անցյալի տեսանկյունից չեմ կարծում, որ կա այդպես եւս երկրորդ ազգ, որ այդքան նման լինի։ Հա, մենք նաեւ կրոնական փոքր տարբերություն ունենք, հույները ուղափառ են, բայց դա չի խանգարում, հիմա ունենք գործող եկեղեցի Հայաստանում, այսինքն հույն քահանայել չունենք, որ պատարակ հանի եւ հույները գնան այնտեղ, բայց ազատորեն գնում ենք առաքելական եկեղեցում եւ մեզ բացարձակ նույն արևելյան ուղափառներ ենք եւ այստեղ մենք բացարձակ օտար չենք զգում Հայաստանում մեզ։ Եվ դա հրաշալի է։ Իհարկե նաև պատմական անցյալի մասին խոսելիս պետք է խոսել նաև պատմական ճակատագրի երբեմն նույնության մասին, հատկապես պոնտիների նկատմամբ իրականացած ցեղասպանությունը, հույների բան թուրքերի կողմից, հա, եւ լազիկայից առհասարակ հույների ջնջումը։ Առհասարակ ես միշտ մտածում եմ, որ ցեղասպանությունը պետք է մեկ ընդհանուրի մեջ նայել։ Չգիտեմ, կարող է ցեղասպանագետները մի քիչ չհամաձայնեն ինձ հետ, բայց ինձ թվում է սա ցեղասպանություն էր ընդհանրապես քրիստոնյա ժողովուրդների, ընդհանրապես բնիկ ժողովուրդների նկատմամբ, հայերի, հույների, ասորիների, ովքեր հազարամյակներ շնորհակ այդտեղ ապրում են։ Հույնը իր բնակավայրը ստեղծում է այնտեղ, որտեղ ծով կա, ինքը չի կարող ծով։ Եթե անգամ միտեղ է ապրում, որ ծովից հեռու է, գոնե 24 ժամվա մեջ պետք է ինքը ծով հասնի։ Երևի պատասխանեմ հարցին, թե ինչի՞ մեր հարևան Վրաստանում ավելի շատ հույն կա, քան Հայաստանում, դա մոտիկա ծովը։ Հա, իրենք այդ ու պատկերացրեք, իրենց հանում են, քշում են երկրի խորքերը,
Երբ ուսումնասիրում ես ներողություն, երբ ուսումնասիրում ես հույների ցեղասպանությունը, իսկ ես այնպես է ստացվում, որ աշխատանքի բերումով ես վերջին ժամանակներս գրեթե ամեն տարի մայիսի 19-ին մոտեցող օրերին զբաղված եմ ֆիլմերի թարգմանությամբ։ Հույների ցեղասպանության վերաբերյալ փաստագրական ֆիլմեր ենք թարգմանում, ցուցադրում ենք կամ փակտիտումներ ենք անում կամ հանրային ալիքներ ցուցադրում։ Մի խոսքով, երբ ես թարգմանում եմ այդ ֆիլմերը, ես պարզապես անուններն են փոխված, որոշ տեղանուններ, գործող ազիկ գրեթե նույնն են, թվերի ինչ-որ տարբերություն կա, ոչ շատ մեծ նույնիսկ, բայց միևնույն ժամանակ երկու կարևոր հարց, նաև մշակութային ժառանգության պահպանության տեսանկյունից, որովհետև հունական ժառանգությունը Պոնտոսում եւս շատ մեծ է, դրա նշանավորներից մեկը Պանագիասումելայի վանքը, որմնանկարներով եւ շքեղ արվեստի նմուշներով, եւ սրանք եւս առանձին ուսումնասիրման եւ գնահատման արժանի գործեր են, որոնք մեծ իմաստով արևելաքրիստոնեական ժողովուրդներին միավորում են։ Եվ այս տեսանկյունից իհարկե մեծ է նաեւ հունական մշակույթի նկատմամբ հայ ժողովրդի վերաբերմունքը։ Ժամանակ շարունակ դեռ պատմական, հա, անցյալը մի կողմ թողնելով, գալով, հա, մոտ ժամանակներ, պիտի նշենք, որ այդ հոգևոր մերձությունը ինչ որ առումով արտահայտվում է նաև հենց մշակույթի առումով, թե մենք հայերս սովորաբար ասում ենք, հա, բայց հույները, երբ որ կորցրեցին իրենց պետությունը, հայրս Արիստոտելի եւ Պլատոնի ժամանակները չէ, ի՞նչ են տվել հույները աշխարհին։ Բոլոր հայերի կողմից այդ հարցը հղում եմ ձեզ, ի՞նչ են տվել հույները աշխարհին։ Գիտես, ինձ երբեմն որ օրինակ ասում են, հույները ծույլ են, ինչ որ թյուր կարծիք կա մարդկանց մոտ, հույները ծույլ են, չեն սիրում, ասում եմ, գիտեք, ժողովուրդ, այս մարդիկ այնքան բան են տվել աշխարհին, որ հիմա կարող են պարզապես մի աթոռ, մի տաբուրետկա դնեն իրենց տանդեմը ու տուրիստ ընդունեն ու ամբողջ տարի այդ փողով ապրեն, ի՞նչ եք ուզում էլ ստեղծեն, այնքան բան են ստեղծել, որ ամբողջ եվրոպական, ամբողջ արևմտյան փիլիսոփայությունը, մշակույթը հիմնված է հունականի վրա։ Հունական ժառանգության վրա, դիցաբանության վրա։ Եվ միևնույն ժամանակ այդ թյուր կարծիք իհարկե պրովոկացիոն հարց է։ Ինձ ասա, դու լավ գիտես, ինձ ասա, քանի մշակութաբան, քանի փիլիսոփայ գլուխ ջարդել Պրոմեթևսի առասպելի հիման վրա, ինչ որ փիլիսոփայությունը, այդ առասպելի փիլիսոփայությունը հասկանալու։ Չէ, իհարկե։ Եվ մինչև այսօր չեն գտե։ Ինչ են ուզում այդ, անպայման ուզում են ինչ-որ բաներ, ուզում են գերմանացիներ, ուզում են տիեզերք թռնեն հույները։ Չէ, իհարկե, ազգային մշակույթի տեսանկյունից հետաքրքիր է հատկապես 20-րդ դարը։ Ես կուզենայի այնուամենայնիվ ցրել այդ թյուրը մբռնում, որովհետև առնվազն ժամանակակից կոչված կամ մոդեռն կոչված Հունաստան աշխարհին առնվազն 2 Նոբելյան մրցանակակիր գրող է տվել։ Հա, Կավաֆիս եւ իհարկե Էլիտիս եւ Սեֆեզ։ Ներողություն, Կավաֆիսի, քանի որ ես շատ եմ ցինել։ Կավաֆիսի վաստակն այնքան մեծ է, որ մարդիկ զայն փոց էս մարդը չի ստացել։ Նոբելյան մրցանակ չի ստացել։ Իհարկե, եւ սա, եւ բնականաբար Նոբելյան մրցանակի մյուս հավակնորդներից մեկը, որը երևի խոսում ենք Հունաստանի մասին, դա ժամանակակից Հունաստանն է ինքն իրենով, ապա Նիկոս Կազանձակիս, որը մեզանու բավական լավ ընդունելություն ստացավ եւ աշխարհն է լավ ընդունեցել։ Ընդհանրապես մենք պետք է մի քիչ գլուխ գովենք, որ այդ բոլոր հեղինակներին հայերեն կարողանում ենք կարդալ։ Մեծամիտ չհնչի, բայց ինչ պիտի մեծամիտ հնչի, ես հայերի անունից եմ հիմա խոսում։ Հայերենը այն եզակի լեզուներից է, որ թույլ է տալիս հունարենը թարգմանել բնագրին շատ մոտիկ։ Այդ մեր լեզվի տրամա, չգիտեմ, երևի լեզվաբանները ինձ կուղեն, արդյոք լեզվի տրամաբանություն տենց երևույթ հասկացություն կա, բայց լեզվի տրամաբանությունը թույլ է տալիս նոր բառ ստեղծելու, բառին բնագրին հնարավորինս մոտիկ բառ գտնելու։ Մեր բառապաշարը, հայերենի բառապաշարը շատ հզոր է եւ շատ, այո, այդ պատճառներից մեկն է, որ չգիտեմ տեղակես թե չէ, հենց Նիկոս Կազանձակիսի հույն զորբան գրքի թարգմանիչը Շամլիկ Խաչատրյանն էր մի այդպես կարծիք գտել ընթերցողներից, որ ասում է, ինչքան մոտ է թարգմանած բնագրին, հայերեն թարգմանությունը ինչքան մոտ է թարգմանած։ Այդ հունարենի այդ ճանջիկյարությունը եւ այլն ուրիշ շատ լեզուներով։ Լեզվի, նաեւ լեզվի հոգեբանության։ Ինչ կարող ես օրինակ անգլերենով այդ կարդաս ու ստանաս նույն տպավորությունը։ Ել չեմ ասում, որ լավ, ժամանակակից չէ, մի քիչ քանի որ թարգմանություններից խոս գնաց, խոսենք երևի թե հին հունարենից հայերեն թարգմանող երկու գիգանտների մասին, հա, Արամ Թոփյանի եւ Տիկին Գոհար Մուրադյանի մասին, որ ես ուղղակի հպարտ եմ այդ մարդկան ժամանակակիցն եմ, որ չես կարթում այն ինչ որ թարգմանել են, ամեն օր ինչ որ նոր բան են բացահայտում, նոր բան են ասում այդ թարգմանություններից, կան գործեր, որ արդեն թարգմանված են իրանք նույնիսկ, թարգմանում են ու դեռ
զարմանում ես, որ դեռ փաստորեն այս մարդիկ ինչ-որ բան գտել են, կատարելագործել են, որտեղ հայերենը էլի եմ ասում, թույլ է տալիս, հնարավորությունը տալիս է։ Եվ բնականաբար նրանց թողած պատկառելի ժառանգություն, եւ այն ինչ-որ անում են հիմա, եւ հատկապես եթե գիտական ուսումնասիրությունը, թե գեղարուստական թարգմանությունների ուղղությամբ։ Այդ մարդիկ ասում են, որտեղ չեմ ասում պարզապես թարգմանիչներ, այն գիգանտ, իրենց ոլորտի գիգանտներն են ու պիտի ուղղակի հնարավորինս կլանենք այդ մարդը, ամեն տողը կլանենք, սովորենք այդ մարդկանցից նոր բան, նոր ինչ-որ բան կօգտենք։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես թարգմանություններին, քանի որ սկզում ինձ հարց էր տվել, ինչով է զբաղվում հունական համայնքը, եւ ես այս պատմությանը անդրադարձա եւ մեր գործունեությունը շատ չշոշափեցի, անցած տարի դեռևս երբ կարանտինի մեջ չէր մտել Հայաստանը, մենք մի լավ միջոցառում արեցինք թեման հունարեններ, որովհետեւ ամեն տարի փետրվարի 9-ին նշվում է հունարենի համաշխարհային օրը, այդ օրը հույն մեծ գրող Դիոնիսոս Սոլոմոսի հիշատակի օրն է, նաեւ հիմնի հեղինակը, ու աշխարհի տարբեր վայրերում, որտեղ կա հունական համայնք, դեսպանություն, չգիտեմ, ինչ որ հունական հաստատություններ, կրթական, հա, ինչ որ կրթական հաստատություններ եւ կա, այնտեղ բոլորը ինչ որ միջոցառումներ են անում նվիրած հունարենին։ Ու մենք ուզում ենք, որ հույն պոետները հայերեն հնչեն, ու մենք այդ հնարավորությունն ունենք, որտեղ բավական շատ թարգմանություններ ունենք։ Հայերեն հնչեցին Կավաֆիս, Էլիտիս, Սեֆերիս, Կիկիդիմուլա, կարծեմ Ռիցոս էլ հնչեց, հա, Ռիցոս եւս հնչեց, ու հայերեն թարգմանեց զուգահեռ հունարեն եւ հայերեն։ Ես կողքից ես նայում եմ, ճիշտ եմ երկուսը իմ թարգմանածներն են, ես արդեն ինձ դա դրած, բայց հատկապես Կավաֆիսը, բայց ես կողքից նայում եմ, ասում եմ, բայց ինչ հետաքրքիր է, որ նույնիսկ ուրիշ բաներ են ասում, հայերենը ուրիշ լեզու է, հունարենը ուրիշ լեզու է, բայց որ ես լսում ես, ինչքան մոտ են ես մարդիկ խոսում, դու լսում ես, որ դու նույն բանն ես, նույն բանի մասին ես լսում։ Եվ նույն զգացողությունն է։ Նույն զգացողությունն ու էմոցիաներն են։ Իսկ ինչ վերաբերում է լեզուներին, երբ տեղյակ ես, որ հայերեն ու հունարենը շատ նմանություններ ունեն, իհարկե եթե լսես, դու տանք երկու տարբեր լեզուներ են, բայց շատ նմանություններ ունեն, ու ես այնպես քանի գնում է, այդքան մոտ է հասկանում եմ, թե ինչքան նման են օրինակ բարերի կառուցվածքը, եւ դա է պատճառը, որ շատ հեշտ ենք թարգմանում հունարենից, հեշտ ենք թարգմանում։ Եվ միևնույն ժամանակ դարաշրջանների մեծ երկխոսությունը փիլիսոփայական թարգմանական մշակույթի ժամանակաշրջանը, ոսկեդարն իգի։ Ոսկեդարը ընդհանրապես ոնց է որ համարում ենք, որ թագուհի թարգմանության, բայց որտեղից եղավ, որտեվ հայերեն հզոր լեզու է ու հնարավորություն է տալիս այդ թարգմանությունները։ Աստվածաշնչի թարգմանության մասին խոսելուց։ Իհարկե, բայց այնուամենայնիվ հունական մշակույթի ազդեցությունը այսօր ժամանակակից աշխարհում շատ մեծ է։ Եթե մի կողմ թողնենք այդ առասպելական ժամանակաշրջանը կամ դասական Հունաստանը մեծ իմաստով, ապա ժամանակակից աշխարհում, երբ որ խոսենք հույների ներդրման մասին, երևի այդ անունները բազմաթիվ են, եւ իրականում կամ մենք տեղյակ չենք դրանց, կամ ուղակի չգիտեմ, մատնվել են անհայտության։ Դե մեծ ալիք բերեց նաև հունասիրության, նաև հայրենադարձության շրջանը։ Դե գիտես, հունասիրությունը, այդ ֆիլելինիզմոսը, որ եղավ, դա բերեց նաև անկախության պատերազմի, Բայրոնը, Պուշկինը, Ժեն Դելակրուան, վերջի, այդ բոլոր դեմքերը, ոնց կարողացան հույները անկախ, ոնց կարողացան Եվրոպային համոզեն, որ իրենք պետք է Թուրքիայից անկախ, Օսմանյան կայսրությունից անկախ լինեն, որտեղ հիշեցրեցին եվրոպացիներին իրենք ով են։ Նախ իրենք իրենց հիշեցրեցին, որ իրենք հելեն են, իրենք գրեկոս են, իրենք հույն են, եւ հետո սկսեցին մյուս ժողովուրդներ, սիրելի ֆրանսիացիներ, սիրելի անգլիացիներ, հիշեք մեզ։ Բայրոնը գնաց մասնակցել ազատագրական պատերազմի, չէ՞, ինչ գեղեցիկ բան է, չէ՞, ամեն ազգի համար չի մեռել Բայրոնը։ Հա, իհարկե, պատահական է։ Այո, դա տարավ դրան, ու չի դադարում։ Իհարկե, մեծ այդպես թափը, ֆիլելինիզմոսի թափը փոքր կոտրված է, բայց չի դադարում։ Հիմա ասենք Մարիա Կալասը, մարդը չգիտի, որ հույն է։ Կամ Կոստա Գավրասը, մեծ ռեժիսոր։ Շատ անուններ, որոնք մարդիկ նույնիսկ կարող չիմանան, որ իրենք հույն են։ Բայց այս մարդիկ դուրս են իրենց աշխարհագրությունից։ Արդեն թեկուս ենք Կավաֆիսին, Կավաֆիսը մի քանի անգամ է Հունաստանում եղել, նորմալ Հունաստան չի լապրել։ Բացի համարում է հույն մեծ գրող, եւ անգամ արքելեցին նրան ընդունել հույն ուղղափառ եկեղեցու գիրքը, հասկանալ շատ ընդվազին բան, որը հատուկ է նաեւ բանի նշանավոր Կազանձակիսի։ Կազանձակիսին նույնիսկ չթողեցին Կրետեի ներսում թաղեն, Կրետեի Հերակլոն Հերակլոնը քաղաքից դուրս է, իհարկե հիմա դա քաղաքի կենտրոն գալի ասել, որովհետեւ սրբավայր է դարձել, ուխտատեղի է դարձել մարդկանց համար իր հայտնի գրությամբ, զարմանալի հետաքրքիր եւ դժբախտ ճակատագիր։ Այո, այնպես որ իրենց ընդգրկումը շատ մեծ է, հույն հեղինակները իրենք աշխարհը սիրում են Հունաստանով։
Էլիտիսը լավ խոսք ունի, ասում աստված, դու այնքան կապույտ ես շռայլել, որ չգտնենք քեզ։ Որպես նայում ես, կապույտ է, ծովը կապույտ, երկինքը կապույտ, ամբողջը դու կապույտի մեջ ես ու աստծուն չես գտնում, որտեղ է այդ կապույտի մեջ է, որտեղ է աստված։ Իրանք աշխարհը այնքան զարմացած են իրենք իրենց երկրի վրա։ Իրենք ասում են, ինչ հետաքրքիր է, ասում է, Հոմերոսն էլ էր ասում Ուրանոս, ես էլ եմ ասում Ուրանոս, Հոմերոսը քանի հազար տարի այն ձենց առաջ ապրել։ Այսօրվա հույները պատմական անցյալի ժառանգորդ իրենց համարում են լիակատար։ Դժվար է ասել։ Եվ երբ որ դու ես նայում որպես Հայաստանը բնակ հույն ըստ էության դրան, արդյոք դու քեզ գտնում ես որպես այդ հունական մեծ մշակույթի ժառանգորդը։ Գիտես, ընդգրկում է հին հունական մշակույթի այնքան մեծ է, որ կարող են դու էլ համարել քեզ դրա ժառանգորդ։ Շատ մեծ է։ Այո, հույները համարում են, որտեվ այդ հողի վրա են ապրում, կրում են այդ գենետիկ կոդը կրում են, բայց ավել շատ իրենք հիացած են, որովհետև այս դարերում ապրել են այս մարդիկ, ովքեր այսպեսի հզոր բաներ են մտածել։ Ի տարբերություն հույների, մեզ մոտ օրինակ մենք ոնց ենք ասում, այ ասում ենք մեր Գրիգոր Տաթևացին, որ ես մի բանը ասենց ասել, ուր էր Ջոն Լոկը, չգիտեմ։ Չէ, կամ ինչ-որ տենց որոշում ենք, ուզում ենք ասենք, որ այ որ մենք ես մի բանը ունեինք, բայց այդ բանի մասին աշխարհը տեղյակ չի։ Շիրակացին հզոր գիտնական ա եղել, բայց աշխարհը մեծամասամբ շատ հնարավոր է, որ տեղյակ չէ։ Դավիթ անհաղթիմած, հույները այդ խնդիր չունեն, որտեղ հույների մեծություններին բոլորը տեղյակ են, բոլորը ճանաչում են։ Եվ իրենց մնում է կամ դրա լինել դրա ժառանգորդը, կամ պարզապես հիանալ։ Ես երբեմն իմ հույն ընկերներին ասում եմ, բայց ի՞նչ հետաքրքիր է, դուք ո՞նց եք կարողանում ամեն առավոտը արթնանալ նայել ծովին, որ մի ժամանակ Պոսեյդոնին թագավորեցիք։ Բայց դա շատ սովորական է։ Շատ սովորական է։ Հետո լսեցի մի արտասահմանցով, ինձ հարցնում էր, ինչ հետաքրքիր է, դու ամեն առավոտ արթնանում ես մի երկրում, որտեղ կառուցվել են աշխարհի առաջին քրիստոնեական եկեղեցիները։ Տեսնու՞ ես։ Փաստը ես եմ սովորական արթնանում, ձեր ոնց որ արթնանում են հիներին։ Շատ հանգիստ։ Հա, այստեղ իհարկե այդ երկխոսությունը կա։ Եվ այնուամենայնիվ հավանաբար նաև ճակատագրի բերումով համաբախտակից լինելով, հա, եթե այդպեսի բառ կարելի է օգտագործել, այնուամենայնիվ մենք ունենք միևնույն ողբերգությունները, միևնույն ամբիցիաները եւ միևնույն ժամանակ նույն ինչպես կարելի է բնութագրել այդ բառը, բառը ճիշտ ընտրելով, հա, երևի նույն սրտնեղումները, երևի նույն մտահոգությունները աշխարհի մասին։ Հա, գիտես, այդ աշխարհը մեզ պարտք է։ Հա, աշխարհը մեզ պարտավոր է եւ այլն։ Կարող է ինչ որ չեն թերանում, մարդիկ հոյը դատարկ տեղի չեն ասում։ Ի վերջո, թե հույները, թե հայերը շատ մեծ մշակութային ժառանգություն են տվել աշխարհին։ Այ, սակայն իհարկե համեստությունը ոչ մեկին չէր խանգարի, բայց չեմ կարծում, որ դա վատ բան է։ Գիտես, այս պահին կան ազգեր, որոնք բավականին ծանրակշիռ դեր ունեն աշխարհի այսպես քարտեզի վրա, բայց իրականում այ իրենց էլ համեստությունը չէր խանգարի, որովհետև այն ժառանգությունը, որ թողել են հայերը, հույները եւ մնացածը, իրենք դրա կեսի կեսն են, ուրիշ չկային այդ ժամանակ։ Եվ այնուամենայնիվ մենք շարունակում ենք, հա, պահպանել։ Հա, գիտես, ամբիցիաների գիծը։ Իհարկե, ասենք Հունաստան, տեսնում ես, այդ պատերազմի օրերին ես շատ տեսնում ես, վերջերս եմ տեսնում ինչ-որ քարտեզներ, որ ասենց Հայաստանն ու Հունաստանը իրար հետ են պատկերված Թուրքիան մեջտեղից։ Բոլորս են ունեն ժողովրդական մակարդակում։ Իհարկե, մեր հույներն ունեն մեխալի իդեա այդ իրենց բոլոր հույների, որ այն բոլոր տարածքները, որտեղ հույներն են, մեծ գաղափարն է։ Այն բոլոր տարածքները, որտեղ հույներն են ապրել, այդ տարածքը միավորվեն, վերադարձեն իրենց պոլիսը, Կոստանդնուպոլիսը վերադարձեն, դեպ մինչև այսօր հույները Ստամբուլին, Կոստանդնուպոլիս են ապա։ Մի բան, որ նաև մեզանում կար, մի ժամանակ, ինչ որ հիմա էլ դեռևս շարունակվում է այդ մտածումը։ Գնա բան, կենտրոնական ավտոկայան հետեւեք։ Մի բան էլ կա, որի վրա օրինակ ես կուզենայի սեվերել ուշադրությունը։ Եթե ժողովրդական բարձ մակարդակում, հա, սովորական, այսինքն հանրային մակարդակում այդ քարտեզների իրար համադրելու բան, հա, այդ ժողովրդական ընկալումները կան, սա բարձ է, հասկանալի է, սրանք ժողովրդի համընդհանուր երազանքներն են։ Դե իհարկե, իրենց երազանքներն են ու մարդկան չես կարող մեղադրել։ Բայց ույն ժամանակակից եւ 20-րդ դարի մտավորականությունը այդ գաղափարի շատ լուրջ ջահակիրն է, անգամ լեզվի առումով։ Նրանք մի շրջան հետ վերադարձան նաև նույնիսկ, հա, ամբողջ մտա, այո, ամբողջ մտավորականությունը խոսում էր դասական հունարենի մոտ մի այսպես խառ լեզվով, որը գիտես, ինձ հունարենի մեջ ինչն է դուր գալիս, որ ես կուզենայի, որ մենք հայերենում էլ այդ վերջը դրան գնայինք։ Հունարենում չեն նեղվում
որ իրենց բարապաշարի մեջ կա օտար բար։ Իհարկե բոլորն ունեն, որ ոչ թե դա բանն է, delivery-ը, այլ չգիտեմ, ինչ որ երկար հին հունարեն բար, ոչ թե առաքումը, այլ ինչ որ հին հունարեն բար, ունեն այդպես խիստ, որ անպայման պետք է հունարեն խոսենք եւ այլն, բայց վատ չեն զգում, որ օրինակ իրենց բարապաշարի մեջ կա պեսկեսի փեշքեշ բար։ Եվ այնուամենայնիվ որ քաղաքականություններն են շատ։ Իրենք ասում են, սա ասում է իմ պատմությունն է, ոնց կարող եմ հանել ես դա։ Իմ լեզուն, ով ասաց, որ մենք չենք անում մեր բար հայերենի չենք անում, օրինակ նամակ բարը, որ հայերեն չի, արմատը հայերեն չի, պարսկերենը չի, արմատը։ Բայց օրինակ, չգիտեմ, այնտեղ ինչ որ ուրիշ բար, ինչ ասեմ, յորղան պիտի հանեմ, որտեղ թուրքերենը։ Ես ոչ թե դեմ եմ կամ կողմ, այլ ուղղակի հարց եմ տալիս, որտեղ է ասում, որ այ այս շրջանի բաները փոխարություններ եկեք պահպանենք, այդ պատմական փոխարություն, իսկ սա չէ, եկեք հանենք։ Այստեղ եւի հարց այն է, թե մենք ոնց ենք վերաբերվում այդ ազգին։ Հույներն ավելի լավ չեն վերաբերվում թուրքերին։ Այո, եւ իրանք էլ նույն խնդիրներն ունեն, նույն դժգոհությունն ունեն, իհարկե ավելի զգուշավոր են, որովհետեւ իրանք Եվրոպայի մի մաս են, իրենց վերաբերմունքը թուրքերի նկատմամբ պետք է համապատասխանեստ։ Բայց ելնելով երբեմն նույնիսկ չափազանց խիստ ռետորաբանության են կականատես լինում։ Հույների կողմից։ Իհարկե։ Կախված է այդ պահին իշխող կուսակցությունից, կառավարությունից, կան մի քիչ ավելի տոլերանտ են թուրքերի նկատմամբ, կան ոչ այնքան, շատ ավելի խիստ են։ Գիտես, որ այսպես նայում ենք, մեր բոլոր մեզ հայտնի բոլոր ազգերը, ովքեր թուրքերի հետ առնչվել են, ունեն հետաքրքիր ասացվածքներ թուրքերի մասին։ Ինչ ասացվածքներ ես օրինակ հիշում։ Դժվար արծա։ Ես կուզեի նայ այնուամենայնիվ գտնել նաև ցույց տալ նաև այդ խաղաղ համագոյակցման խնդիրը, որովհետև հույները ինչ որ անգամ իրենց թույլ տվեցին քաղաքական քայլեր, որոնք կորցրեցին հյուսիսային Կիպրոսը։ Հունները հիմա էլ են փորձում, որովհետև գիտես, էլի եմ ասում, իրենք եվրոպական ազգ են։ Ուրիշ բան հարցնես հասարակ ժողովրդին, ինքը ուզում է, որ իր երկրում լինի մսկիթ, կողքնե թուրք ապրի, ուրիշ բան է հարցնես կառավարությանը։ Դրանք տարբեր բաներ են։ Քանի որ խոսք գնաց համակեցությունից եւ բախտակից ժողովուրդներ լինելուց, ուզում եմ այս գրքի մասին խոսեմ, որ ինձ հետ բերել եմ։ Գրքի վերնագիրը ֆրանսերեն է, դու ավելի քիչ։ Je suis arménien։ Ավելի գեղեցիկ կգատաս։ Ես հայ եմ։ Ես հայ եմ։ Գրքի վերնագիրը ֆրանսերեն է, գիրքը հունարեն է, հայերի մասին է եւ հեղինակը հույն է։ Յորգոս Տրոխոպուլոսն է գրքի հեղինակը, պոնտական արմատներ ունի այս մարդը։ Ինքը գրել է հայոց ցեղասպանության մասին, շոշափել է շատ առանցքային թեմաներ, օրինակ Օտոման բանկի գրավում, Աբդուլ Համիդի դեմ մահափորձ, Սարիխամիշի ճակատամարտ, Վերջո Թալյաթի սպանություն, Թեհլիրյանի դատավարություն եւ այլն։ Եվ այդ ամբողջի միջով ընդհանրապես ցեղասպանության 3 փուլեր ամբողջ նախապատրաստում եւ 3 փուլեր ամբողջությամբ տանում է եւ շոշափում է նաեւ այնպիսի մարդկանց, օրինակ Կոմիտաս, հայտնի մարդկանցից էլի Կոմիտաս, Դանիել Վարուժան, Գրիգոր Զոհրաբ եւ այլն եւ այլն, եւ այդ ամբողջի միջով անցնում է հայ աղջիկա եւ թուրք սպայի սիրո պատմությունը։ Մտածում ես, թե տարածված բան է եւ դաժան սիրո միջով պիտի փորձենք միջով։ Դա երբայների մոտ է նույն թեման է։ Ինչպես։ Արտույտների ագարակը։ Ուրեմն հետաքրքիրը որն է, որ ինքս գրքով ցույց է տալիս, որ անհնար է համակեցությունը։ Իհարկե կային լավ թուրքեր, իհարկե գրքի մեջ կան լավ թուրքեր, որոնք մեզ օգնում են, փորձում են նույնիսկ միջամտում են, որ Կոմիտասը փրկվի եւ այլն, բայց համակեցություն ամուսիններ են, դվորում տոլերանտ ամուսիններ են, բայց ի վերջո, այսպես փոյլերություն եմ անում հիմա, բայց ի վերջո հասկանալի է, որ նույնիսկ մի տանը չեն կարող ապրել։ Այդտեղ ոչ միայն թուրքերի հետ համակեցությունն է, այլ նաև մյուսը քրդերի հետ համակեցության մասին է խոսքը եւ այլն։ Գիրքը բավականին հաջողված է ու ես երբ թարգմանում էի գիրքը, երբեմն դե գիտես ցեղասպանության թեման մենք դպրոցական նստանից գիտենք։ Իհարկե ոչ մանրամասնությամբ, բայց գիտենք բոլորս ցանոթ է։ Ես զարմանում եմ այս մարդը որտեղից է գտել այսքան ինֆորմացիա։ Հա, նույնիսկ թարգմանությունները, թարգմանության ժամանակ ես
Լեզվաբանների հետ եմ խոսել, Հրաչ Մարտիրոսյանից եմ խորհուրդ հարցել որոշ հատվածների թարգմանության, թուրքագետների հետ եմ որոշ հարցեր քննարկել, որ հնարավորինս մոտ լինի։ Ինքը բավականին լավ փաստահավաք գործունեություն է ծավալել, բայց այստեղ հետաքրքիրն է, որ ինքը հայ չի։ Ինքը հույն է։ Ու ինքը ինչի համար է գիրքը կոչվում այսպես։ Ինքն ասում է, ես փորձել եմ, թեկուզ այս վայրագությունները նկարագրելով, ընդ որում բավականին մանրամասն են նկարագրված խոշտանգման տեսարանները, բռնությունների տեսանները։ Ասում է, ես փորձեցի այս ամբողջ տեսաներ նկարագրելով ապրումակցման զգացողություն առաջացնել մարդկանց մոտ, որ բոլորն իրենց մեջ ասեն, ես հայ եմ։ Հետաքրքիր մոտեցում։ Եվ այնուամենայնիվ չնայած պատմական անցյալին եւ չնայած ժամանակների բախմանը եւ այդ մեծ տարածության ընդգրկմանը, նաեւ բախտակցության գաղափարին եւ մնացած բանին, այնուամենայնիվ աշխարհակարգը փոխել եւ տարածաշրջանը փոխել հնարավոր չի։ Մենք ունենք այն, ինչ ունենք, եւ պետք է կարողանանք ստեղծել միջավայր, որտեղ առնվազն իրար չեն մորթի։ Հա, երևի թե դա մինիմալ, այսպես ասած, կրիտերիան է, որ մենք պիտի ունենանք, որովհետև ես չեմ պատկ։ Ես ունեմ, ես երբ Հունաստանում սովորում եմ, ունեի եւ թուրք եւ ադրբեջանցի ընկերներ, հրաշալի հարաբերությունների մեջ ենք իրար հետ։ Պատերազմից հետո միշտ տեսակ փոխվել այն վերաբերմունքը։ Ես ինքս մի քիչ ավելի տոլերանտ եմ ինձ համարում, գիտես, երբ մեջը ուրիշ երկու արյուն կա, դու միշտ փորձում ես ուրիշ ազգերի նկատմամբ եւս տոլերանտ լինել։ Ես մտածում եմ, իսկ ես կարող եմ հիմա իմ ընկերների հետ լինել այնպես, ինչպես ես էի մինչև պատերազմը։ Մի քիչ դժվարանում եմ։ Բայց պետք է մենք ինչ-որ բանի գնանք։ Մենակ մենք չհասկանում ենք, հա, մենք հիմա այս պահին ավելի շատ մենք ենք զիջումների գնում, բայց ինձ թվում է, մյուս կողմը պետք է եւս զիջումների գնա։ Վերաբերմունք փոխվի, հայտարարությունը մի քիչ մոտ է հայտարարություն կամ ընդհանրապես ինչ-որ ազգի նկատմամբ ատիացությունը 21-րդ դարի ժամանակակից ամոթ է դա ուղղակի։ Մենք այդքան որպես այդպես չունենք, ինձ թվում է մենք այդքան թրքատյաց չենք, ինչքան հայատյաց են։ Բարդ, իրականում չափազանց բարդ եւ ժամանակը եւ միևնույն ժամանակ իրադրությունը։ Եվ այնուամենայնիվ հայերի եւ հույների միջեւ այդ բախտակցության եւ միևնույն ժամանակ կյանքի նկատմամբ մտեցումների անգամ մեծ գաղափարների, հա, դիրույթում այդ մեծ երկխոսությունը ի վերջո ժամանակի հետ զարգանալով կդառնա հենց այդ մեծ բարեկամությունը եւ հարատեվող բարեկամությունը։ Ես վստահ եմ, որ դառնալու է, այստեղ իհարկե եւ համայնքները երկու երկրների, Հունաստանը հայկական, Հայաստանը հունական համայնքները ինչ որ բաներ անում են, կախված մեր ռեսուրսներ, պայմանավորված մեր ռեսուրսներով, մեր հնարավորություններով, մեր մտքի թրճկով իհարկե, բայց ես թվում եմ պետությունները եւս պետք է այդպես ասած կապողողակ լինեն, որտեղ մեր սահմանափակ են մեր ռեսուրսները, համայնքները սահմանափակ ռեսուրսներ ունեն, մեր ձեռքը մի քիչ կարճ է։ Պետությունը, գիտես, երբեմն մտածում ենք, հա, դե հույները մեր եղբայրական ժողովուրդն են, Հունաստանը մեզ եղբայրական պետություն է, ի՞նչ դարդուն ենք գնանք, ուրիշ նոր հորիզոններ նվաճենք։ Բայց չէ, երբեմն ընկերների հետ պետք է նորից ընկերություն անել, այո, որպեսզի ամրապնդենք այդ հարաբերությունները։ Այո։ Եվ սա իհարկե շատ կարևոր հանգամանք է, եւ հույս ունենք, որ առաջիկայում այդ հարաբերությունները ավելի կջերմանա ոչ միայն միջպետական հարաբերությունների, այլ նաեւ անմիջական ժողովուրդների երկխոսության միջոցով, եւ շատ ավելի կմերձենան այդ հարաբերությունները, կջերմանան։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ալիք մեդիայի հարթակում, Ալիքի վրա հաղորդումներ, ես Տիգրան Գրիգորյանն եմ, իմ հյուրն Մարիա Լազարեւան։ Շնորհակալություն։